Աղազարյան, ինչով եք պայմանավորում այս իրավիճակը ու նորմալ է, որ այսինքն հրմշտոց է լինում, նաև Հայաստան Դաշնքից պատիվունից ասում են, որ ծեսկտուց է տեղի ունեցել։ Ծեսկտուք տեղի չի ունեցել, ազգային ժողովի նախագահ հետևելով կանոնակարգի սահմանադրական օրենքի տարին վարել է նիստը։ Բայց այսքան այդ իրավիճակը նորմալ էր, հանրությունը դրա համար է պատվիրակել պատգամավորներին գալ եւ ամեն անգամ նման իրավիճակ։ Իրավիճակներ չլինեին, ապա կանոնակարգ օրենքում նմանատիպ լուծումներ չեր նախատեսի։ Հետևաբար օրենքը, որ ընդունվել էր բավականին վաղուց, նախատեսել է, որ հնարավոր է նմանատիպ դեպքեր եւ կարգավորի մամացել, ոչ մի սարսափելի բան։ Զայրացրեց իշխանականներին, այսինքն ի՞նչ է։ Արսենյան, նորմալ էր այս իրավիճակը, ինչպես է գնահատվում։ Ոչ այնքան։